Գիտես, երևի քո պերի կազմակերպած հանդիպումը շատ բան փոխեց։ Միասին կարոտեցինք, միասին հիշեցինք։ Ու երևի ամեն մեկիս մեջ ուժ ու հավատ արթնացավ նորից իրար հետ ապրելու համար։ Հիմա ես քեզ մի հատ հարց եմ տալիս ու ակնկալում եմ սպառիչ պատասխան։ Ասա, լսում եմ։ Դու ինչ գործ ունես Վլադի աղջկա հետ։ Ես լավա, որ գիտակցության ես եկել։ Հիմա դու ջանք մի գործադրի, ուղղակի նշանարա, որ ինձ լսում ես ու ասածներս հասկանում ես։ Հասկանում եմ։ Դու ինձ հարցնում ես, ես ինչքան եմ գնահատում իմ աղջկայի երջանկությունը, հա՞։ Ես էլ քեզ եմ հարցնում, ինչքան ես գնահատում քո ազատությունը։